Համախմբում կուսակցության առաջնորդ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը կոչարեց քաղաքական հիմնական բոլոր ուժերին համախմբված քաղաքական բևեռ ձևավորել և դաշինքով մասնակցել 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Մենք անելու ենք ամեն ինչ, մեր բոլոր ջանքերը դնելու ենք, որպեսզի Հայաստանում ձևավորվի համախոհ կուսակցությունների քաղաքական բևեռ, որտեղ այսօր դա է հասարակության հրամայականը։ Եթե պատահի այնպես, որ համախմբում գուսակցություն ընտրություններին գնա առանցին, ուզում եմ նաև հայտարարել, որ ցուցակը գլխավորելու եմ ես։ Բայց երբ մենք կգնանք դաշինքով, ուզում եմ նաև հայտարարել, որ ես անձամբ և համախմբում գուսակցության յուրաքանչյուր անձամբ պատրաստ է իրենց անձնական հավակնությունները մի կողմ դնել և շարժվել ըստ իրավիճակի, ըստ նպատակահարմարության։ Մենք իրոք համոզված ենք, որ Հայաստանում քաղաքական, տնտեսական և այլ ոլորտներում բեգում մտցնելու համար անհրաժեշտ է առաջի հերթին, որ մենք բաց, ազնիվ, անկեղծ երկխոսության մեջ լինենք հասարակության հետ։ Վարդան Օսկանյանն ասաց, որ 2017 թվականի ընտրությունները բացառիկ հնարավորություն են որակապես նոր իշխանություն ձևավորելու համար։ Հաջորդ խորհրդարանում իրոք մեզ անհրաժեշտ են գիտագիտ, կրակետ, բանիմաց մարդիկ, որոնք պատրաստ են աշխատելու և ի հարգի կարողանալ իրենց անձնական շահերը մի կողմ դնել հանուն հայրենիքի։ Հարցին, թե ինչպես է հնարավոր նոր որակի իշխանություն ձևավորել ընտրությունների միջոցով, երբ ընտրությունները շարունակաբար կեղծվել և կեղծվում են, Օսկանյանը պատասխանեց. Ես հասկանում եմ միասնապությունը մեր հասարակության երկու առումով, մեկը որ կեղձիկներ, շահարկումներ, չարաշահումներ, բարդացրանքներ, մյուս կողմից է, որ քաղաքական ուժերը ընդդիմացիր հատկապես չեն կարողացել միավորվել։ Ես կարծում եմ երկրորդի արգայությունը կարող է նաև արդեն բացառել առաջինը։ Դրա համար էլ շեշտ այսօր պետք է դնել հենց այդ խնդիրների վրա։ Անդրադառնալով քաղաքական դաշտի հավանական վերադասավորումներին և հատկապես Բարգավաճ Հայաստան կուսակցության նախկին առաջնորդ Գագիկ Ծառուկյանի քաղաքական դաշտ վերադառնալու հնարավորությանը, Օսկանյանն ասաց. Ես այս պահին որևէ մեկնաբանություն չեմ անի, այնքան ժամանակ, որ դերևս ինքը Ծառուկյանը որևէ հայտարարություն այդ կապակցությամբ չի արել։ Բայց ես հետևյալը կասեմ, այդ ես անձամբ և նաև մեր քաղաքական թիմը Ծառուկյանի հետ երկար ժամանակ աշխատել ենք, մենք ճանապարհ ենք անցել, և ես համոզված եմ նաև իմ գործընկերները չենք փուշմանել։ Մենք միասին Ծառուկյանի հետ մի խնդիր էինք դրել, որ խաղաղ ճանապարհով, օրինական միջոցներով, օգտագործելով մեր օրենքի և սահմանության դրված հնարավորությունները, երկրում իրավիճակ փոխել։ Դա էր նպատակը, ուրիշ բան չի եղել։ Ամփոփելով, Վարդան Օսկանյանն ասաց, որ Հայաստանի առջև այսօր ծառացել են լրջագույն մարտահրավերներ, որոնք սպառնում են անգամ պետության անվտանգությանը, և դրանք հաղթահարելու համար անհրաժեշտ է ժողովրդի քվեն ստացած և հանրային բարձր վստահություն ունեցող իշխանություն, որը ձևավորելու համար իրեն պատասխանատու պիտի զգա յուրաքանչյուր քաղաքացի։